Արդյոք Հայաստանի ինտեգրումը BRICS Plus-ին լավ հնարավորություն չէ Հայաստանի զարգացման և անվտանգային ճարտարապետության դիվերսիֆիկացման համար։ Մենք BRICS-ի հետ ինտեգրվելու օրակարգ ես պահին չունենք։ Ես Ռուսաստանի Դաշնության նախագահից հրավեր եմ ստացել մասնակցելու BRICS-ի գագաթնաժողովին, որը տեղի ունենալու հոկտեմբերին Կազանում, եւ ընդունել եմ հրավերը։ Ես պահին ավելին ասել չեմ կարող։ Իհարկե առաջին անգամն է, երբ ենթադրում եմ, եթե ճիշտ եմ հիշում, որ Հայաստանի ղեկավար մասնակցի BRICS-ի գագաթնաժողովին։ Իհարկե ակնհայտորեն կլինեն տպավորություններ, եւ այդ տպավորությունները, վերադառնալով, ես կիսեմ մեր գործընկերների հետ, եթե լրացուցիչ որևէ անելիք կա, մենք այդ անելիքը ենթադրում եմ կանենք, եթե, բայց ես պահին ավելին ասել չեմ կարող։